Իմաստություն տուր Հիսուս, տուր ինձ իմաստություն, ըստ բարիս խորհել և խոսել և գործել, առաջիքո ամենայն ժամ իչար խորհրդոց, ի բանից և ի գործոց փրկյազիս, և օրմեակո արարածոց և ինձ բազմամեղիս, ամեն, հանուն հոր և օրդվո և հոգուն սրբո, ամեն։ Ողջույն ձեզ։ Այսօր կխոսենք վարդապետություն ու խափառավատքի մասին։ Աստծո նախախնամությունը։ Աստված մշտապես նախախնամում է աշխարհը։ 7-րդ օրը հանգստացավ, սակայն չլքեց աշխարհը։ Աստված է տալիս ամեն բանի կյանք և շունչ և ամեն ինչ։ Նրանով ենք մենք ապրում, շարժվում և կանք։ Աստված է գործ առաքելոցում։ Աստծո զորությամբ է պահվում, գոյատևում աշխարհը։ Այդ զորությունը մասնակից է լինում արարված բոլոր զորությունների գործունեությանը։ Աստծո նախախնամությունը ընդգրկում է ամեն բան աշխարհում։ Աստված մատակարարում է ոչ միայն մեծերին ու հզորներին, այլ նաև փոքրերին և աննշաններին, ոչ միայն երկնքում և երկրի վրա գտնվող հրեշտակներին և մարդկանց, այլ նաև փոքրագույն արարածներին, թռչուններին, խոտերին, ծառերին, ծաղիկներին և այլն։ Սուրբ Գիրքը լի է Աստծո նախախնամության շարունակական գործունեության մասին խորհրդածություններով։ Աստծո բարի կամքով են կանգուն տիեզերքը ու աշխարհի վիթխարի տարածությունը։ Աստծո նախախնամությամբ գոյություն ունի բուսական և կենդանական աշխարհը։ Աստծո հայրական նախախնամությանն արժանացած գերագույն էակը երկրի վրա մարդն է։ Աստված գիտի յուրաքանչյուր մարդու մտածումները, նրա զգացումները, անգամ նրա հառաչանքները։ Նա գիտի, թե ինչ է անհրաժեշտ մեզ, միջև մեր խնդրելը, և լսում է նրանց, ովքեր պաղատում են իրեն։ Կատարելով խնդրանքները, եթե դրանք բխում են անկեղծ և կենդանի հավատքից, և բարի է խնդրողի համար կամ օգնում է մեկին փնտրելու Աստծո արքայությունը։ Աստծո նախախնամական գործունեությունը միջամտություն չէ կյանքի ընթացքի վրա, որ տրված է աշխարհին առաջագործությամբ։ Այն Աստծո կամքի ներխուժումը չէ աշխարհի կյանքի մեջ, այլ Աստված առաջագործության առաջին իսկ օրվանից արարածներին, անգամ բուսական աշխարհին տվել է ազատություն, աճելու և զարգանալու իրենց սեփական և իրենց շրջապատող միջավայրի ուժերն օգտագործելու յուրաքանչյուր իր չափով և ըստ իր բնության և կառուցվածքի։ Արարիչը առավել մեծ ազատություն է տվել մարդուն, բարոյական պատասխանատվություն կրող իր բանական ստեղծագործությանը, բարձրագույն արարածին երկրի վրա։ Բոլոր անկատարությունները, տանջանքները, հիվանդությունները, որոնք առաջ են գալիս աշխարհում առանձին բախումներից, ուղղվում և պահվում են Աստծո բարությամբ։ Այս բարությունը հանդարտեցնում է թշնամությունը և դեպի բարին ուղղում կյանքի ընթացքը։ Աստծո բանական արարածների նկատմամբ այս հոգածությունը մղում է մարդուն անդադար փառաբանելու իր արարչին։ Այս տեսնելով մեծ ըմպողոսը սքանչանում է. Ո խորություն Աստծո հարստության, իմաստության և գիտության, ով իմացավ տիրոջ միտքը, կամ ով խորհրդատու կլինի նրան, կամ ով նրան փող տվեց, որ փոխարենը առնի նրանից, քանի որ նրանից, նրանով և նրա համար է ամեն բան, նրան փառք հավիտյանս, ամեն։